Հավատքով փրկություն եւ փրկված մարդկանց հավատքի կյանքը։ Մենք գիտենք, որ փրկությունը հավատքով է։ Եթե չհավատանք Տեր Իսուս Քրիստոսին, փրկություն չունենք։ Ես գիտեմ, որ այստեղ նստածները հավատում են Քրիստոսին։ Հավատքով փրկություն, կխոսենք սրա մասին, բայց կխոսենք նաեւ փրկված մարդու հավատքի կյանքի մասին։ Արդեն փրկված մարդը ինչպիսի հավատքի կյանք պիտի ապրի։ Եթե նայենք մեր շուրջը, հստակ կտեսնենք, որ մեր աշխարհը մոտենում է իր ավարտին։ Այնպիսի բաներ ենք տեսնում, որ Աստվածաշնչում գրված է, որ սա վերջին նշաններն են, աշխարհի վերջին նշաններն են, եւ մեր աչքերը այսօր տեսնում են։ Դա կամաց-կամաց իրականանում է։ Եվ գիտեք, շատ հզոր քաղաքակրթություններ են եկել ու անցել։ Մեծ կայսրություններ են եկել ու անցել։ Եվ գիտեք, որն է եղել դրանցից յուրաքանչյուրի կործանման պատճառը։ Երբ որ կայսրությունը հզորանալով սկսել է բարոյալքվել։ Ցանկացած կայսրություն, որ նվաճել է տարբեր երկրներ, հաստատվել, հարստացել, կշտացել եւ սկսել է ապականվել ներսից, ինքը մի անգամից փլուզվել է։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր այսօրվա քաղաքակրթությունը արդեն հասել է մի տեղ, որ բարոյականությունը դարձել է երկրորդական մի բան։ Եվ մենք շատ մոտ ենք ավարտին։ Ռուբիկ եղբայրը մի լավ գրառում ունի իր Facebook-յան էջին, ասում է, կործանվող նավի վրա մարդու միակ անհանգստությունը ինչը պետք է լինի ես ձեզ։ Եթե կործանվող, եթե դու նավի վրա ես, նավը խորտակվում է, ինչի մասին պիտի մտածես։ Քո սենյակը զարդարելու մասին, լավ շորեր հագնելու մասին, այդ նավի, այդ վազվզող մարդկանց մեջ լավ ընտրություն կատարելու ու մեկի հետ ամուսնանալու մասին, ինչի մասին պիտի մտածես կործանվող նավի վրա։ Փրկվելու մասին։ Եվ եթե մեր աչքերը բացվեն ու մենք տեսնենք, որ այսօրվա աշխարը խորտակվում է, մենք ուրիշ բանի մասին չպիտի մտածենք, միայն փրկության մասին։ Վերջին օրերի նկարագրությունը հայտնության գրքում շատ հետաքրքիր է գրված։ Աղետներ, աղետներ, աղետներ։ Շատ նման է սա, եւ անգամ աղետների այդ հարվածները, որ գալու են մարդկության վրա, շատ նման է Եգիպտոսի հարվածներին։ Հիշում եք Եգիպտոսի պատմությունը, որ Աստված իր ժողովրդին ուզում էր Եգիպտոսից հաներ, բայց որպեսի Փարավոնը թողեր, հարվածներ էր գալիս։ Շատ նման է սա։ Հիմա Աստված իր ժողովրդին, մենք որ հավաքվել ենք, ուզում է այս աշխարից հանի։ Եվ այս աշխարի վրա հարվածներ են գալու։ Այդ հանել բառը Աստվածաշնչում գրված է հափշտակություն։ Եվ եթե մենք քրիստոնյա ենք, եթե մենք հավատացյալ ենք, եթե մենք հավատում ենք Քրիստոսի ասածներին, մենք պետք է հավատանք, որ հափշտակություն է լինելու։ Հափշտակությունը, եթե այս բառը առաջին անգամ կա լսող, ասեմ, հափշտակությունը դա ամբողջ երկրագնդի վրա ապրող Քրիստոսի հետևորդները մեկ ակնթարթում անհետանալու են այս երկրի վրայից։ Եվ այդպես ասում է գիրքը, ասում է, մեկ անկողնում երկու հոգի պարկած կլինեն, ամուսին ու կին, եկել կինը կանհետանա։ Երկու հոգի դաշտում աշխատելիս կլինեն, այն որը, որ Քրիստոսի հետևորդն է, նա կանհետանա։ Եվ ամպերի միջով բոլորը պիտի տեսնեն Քրիստոսին գալիս։ Եվ հավատացյալները հափշտակվելու են։ Վերջին նկարագրությունը շատ նման է Եգիպտոսի ծառայությունից, այդ ստրկությունից, այդ դաժան կյանքը, որ ապրում էին այնտեղ, դրանից ազատվելուն, դա լինելու է ազատագրություն, դա լինելու է հրաշալի օր։
բայց փրկությունը միայն այդ վերջի, շատերս ասում ենք, չէ՞, որ ես կյանքից շատ հոգնած ենք լինում դժվարությունների մեջ, ասում ենք, երբ պիտի գնանք մեր տիրոջ մոտ պրծնենք այս ամեն ինչից, ասում ենք, չէ՞ սա, երևի թե սխալ ենք անում, չգիտեմ, բայց սրտից ենք ասում, հայտնություն 7:3 նայեք ինչ ա գրած, երկուսից կարդամ. Եվ մի ուրիշ հրեշտակ տեսա, որ դուրս էր գալիս արևելքից և կենդանի Աստծո կնիքն ուներ, և մեծ ձայնով աղաղակեց այն 4 հրեշտակներին, որոնց իշխանություն տրվեց երկրին և ծովին վնասելու. 4 հրեշտակներ եկել էին, որ վնասեին երկրին և ծովին. Հովանես առաքյալը տեսնում է վերջի ժամանակներին ինչ ա սպասվում երկրին, և տեսնում է 4 հրեշտակ, որ եկել են ու վնասում են, և մի ուրիշ հրեշտակ տեսավ, որ Աստծո, կենդանի Աստծո կնիք ուներ իր ձեռքի մեջ, կնիք գիտեք, չէ՞ ինչա։ Այո, ռուսերեն ասած պեչատ, այդի հայրենն է, էլի, ռուսերեն պիչայց, հայրեն պեչատ, չէ՞, չէ, հայրեն կնիք, կնիք ուներ իր ձեռքում և մեծ ձայնով աղաղակեց, գիտեք ինչ էր ասում, երրորդ խոսք, ասում էր, վնաս մի տվեք ոչ երկրին, ոչ ծովին, ոչ էլ ծառերին, ոչ մի բանին վնաս չտակ, մինչև որ մեր Աստծո ծառաների վրա կնիք դնենք նրանց ճակատներում։ Հետաքրքիր բան է ասվում։ Գիտեք, այդ կնիքը, եթե շարունակությունը կարդակ, հրեաների մասին է խոսքը։ Ես հավատում եմ, որ քրիստոնյաները այդ կնիքը արդեն իսկ ունեն իրենց ճակատներին։ Այն 144,000-ը, որ չունեին, իրանց մասին է այս կնիքը։ Ես հավատում եմ, որ քրիստոնյաները արդեն իսկ այս կնիքը հավատքով, գիտեք ինչ ա գրված, ասում ա, երբ որ հավատացիք, Սուրբ Հոգով կնքվեցիք փրկության օրվա համար։ Մենք Սուրբ Հոգու կնիքը արդեն ունենք մեր ճակատներին։ Ինչպես ենք մենք ստանում, և այդ կնիքը պաշտպանում է, մենք տեսնում ենք, ով Աստծո կնիք ունի, ինքը պաշտպանված է։ Ոնց որ Գեսեմի երկիր է այդ պատմության մեջ Եգիպտոսի, այնտեղ ոչ մի աղետ չէր գալիս, ես հավատում եմ, որ պաշտպանված են բոլոր քրիստոնյաները, ովքեր հավատքով ընդունել են փրկությունը։ Փրկությունը հրաշալի մի պարգև է, որը գործում է ոչ միայն այն ժամանակ, որ մենք կգնանք տիրոջ մոտ, այլ նաև այստեղ, այս երկրի վրա։ Առաջին Կորինթացիներ, երկրորդ գլուխ, 9-րդ խոսք, տեսեք ինչ հրաշալի խոստում ունի, բայց այս խոստումը գիտեք ում համար է, ով հավատացել է Քրիստոսին, դու հավատացել ես Քրիստոսին։ Լսիր, ինչ ա գրված էստեղ։ Ինչ որ աչք չտեսավ, և ականջ չլսեց, և մարդու սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար։ Մի էլ փորձեք պատկերացնեք, ինչ ա պատրաստել, ասում ա, աչք չի տեսել, ականջ չի լսել, մարդու սիրտն էլ չգիտի տենց բան։ Այն, ինչ որ Աստված պատրաստել է իրեն սիրողների համար։ Հիմա ինձ ասեք, խնդրեմ, հավատում ենք մենք այս խոսքին, թե ոչ։ Ամեն։ Որքան սովորական են դարձել այս խոսքերը։ Հիմա եթե ես, լավ, անկեղծ, եթե, ասենք ձեր այդ ՀԴՄ-ի կտրոնը, մեքենաշահի, սենց կնստեք, ուրախանակ, թրշկոտեք, ես չեմ ասում ինչա, բայց մենք ենքան ենք լսել ես խոսքերը, մեր համար սովորական ադարլ է, ասմա ով չգիտի, որ եմ ինչ-որ աշկ չի տեսել, ականջ չի լսել, էտի Աստված պատրաստել է իրան սիրողների համար, գիտենք դա, բայց լսեք, մենք շահել ենք դա, մենք շահել ենք, մենք չենք արժանացել դրան, մենք չենք աշխատել, մենք շահել ենք, մեզ դա նվեր ա տրվել, դա բախտի բան չէր,
Հա շահումը բախտի հետ է, չէ՞ կապված, տենց են ասում։ Բայց սա բախտի հետ կապված չէր։ Աստված այնպես սիրեց ինձ ու քեզ, որ այդ փրկության պարգևը տվեց, ասեց ամեն հավատացողին, տալու եմ սա, եւ ամեն ինչ սիրողի համար մի բան եմ պատրաստել, որ ձեր լեզվով անհնար է փոխանցել։ Գիտեք, չէ՞, բաներ կա լեզվով անհնար է փոխանցել։ Օրինակ հոտ ես առնում, լավ, ասենք այդ ֆրանսիական օծանելիքի հոտ, ու Skype-ով բացատրի դիմացինին, թե դա ինչ հոտ է։ Հա կարաս ինչ որ բաներ ասես, բայց ինքը դա ինչեվ չզգա, չի պատկերացնի։ Այդպես Աստված իրեն սիրողների համար այդ փրկությունը այնքան մեծ բան է, որ ասում է ուղղակի այդ զգայարանը չունեք, որ դուք հասկանաք ինչ։ Գգաք այնտեղ, արդեն որ Skype-ով չենք խոսա իրար հետ, գգաք այնտեղ, կտեսնեք ու կհասկանաք ինչ մեծ բան եմ պատրաստել։ Բայց լսեք, սրան շարունակություն կա։ Գործ կարակելոց 28-րդ գլուխ 23-ից 29-ը խոսքերը։ Ընթերցենք, այդտեղ մի բան կա, որ մենք պիտի սովորենք եւ հասկանանք, որ կողմում ենք մենք։ 28-րդ գլուխ 23-ից 29-ը խոսքերը։ Պողոսն է, որ քարոզում էր, եւ երբ որ նրա հետ մեկ օր որոշել էին, շատ մարդիկ եկան նրա մոտ այն հյուրանոցը, որոնց Աստուարքայությունը վկայելով պատմում էր եւ Հիսուսի համար նրանց համոզում էր եւ Մովսեսի օրենքից եւ մարգարեներից առավոտից մինչեւ իրիկուն։ Պողոսը քարոզում էր Հիսուսի մասին։ Ասում էր, լսեք մարդիկ, մեր համար փրկիչ է եկել աշխարհ։ Աստված մարմնով հայտնվեց։ Ճիշտ է, մենք չենք կարա սա հասկանանք, բայց այն որ գրված էր մարգարեների մեջ, Մեսիան ծնվեց եւ ինքը սուրբ ապրեց, ոչ մի մեղք չգործեց մեր մեղքերի համար, խաչի ճանապարհ ընտրեց մեր մեղքերի փոխարեն, ինքը վճարեց։ Հավատացեք իր խոսքերին, հավատացեք ու հավիտենական կյանքի պարգևը կընդունեք, փրկությունը կընդունեք, հավատացեք։ Գիտեք մարդիկ ինչ էին անում, շարունակությունը, ոմանք խոսքերին համոզվում էին, իսկ ոմանք չէին հավատում։ Եվ իրար հետ չմիաբանված արձակվեցան, երբ որ Պողոս այս մեկ խոսքն ասեց, թե սուրբ հոգին Եսայի մարգարեի ձեռքով մեր հայրերի հետ լավ խոսեց, եւ ասեց. «Գնա ժողովրդի մոտ եւ ասիր. դուք լսելով կլսեք եւ չեք իմանա, եւ տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի, որովհետեւ այս ժողովրդի սիրտը թանձրացավ, իրենց ականջները ծանր լսեցին եւ իրանց աչքերը խփեցին, որ միգուցե աչքով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան եւ դարձի գան եւ ես բժշկեմ նրանց»։ Ասած, այդ մարգարեությունը հիմա կատարվում է։ Ես ձեզ ասեմ, այս մարգարեությունը հենց հիմա կատարվում է, շարունակում է կատարվել։ Ոմանք լսում են ու հավատում են, ոմանք լսում են ու ականջուն են ու չունեն։ Լսելով լսում են ու չեն լսում, տեսնելով տեսնում են ու չեն հասկանում ինչ են տեսնում։ Աստված ասում է, ինչից է երևում իրանք լսեցին թե չէ։ Ուզում եք մենք իմանանք, այս այ ուզում ասեի, ուզում եք իմանանք մենք որ կողմում ենք։ Ասում է, ոմանք հավատացին, ոմանք չհավատացին։ Ուզում ես իմանալ դու որ կողմում ես։ Ուզում ես ասեմ դու ինչ ես մտածում։ Դու մտածում ես, որ դու լսողների կողմն ես ու հավատացողների կողմն ես, բայց ուզում ես իմանաս դու իրականում որ կողմն ես։ Այստեղ մի բառ է գրած, ասում են լսեցին, իրանց սիրտը հասկացավ ինչ է ասվում եւ դարձի եկան։ Եթե դու դարձի գալիս ես, դարձի գալը նշանակում է ճանապարհը փոխեցին, նշանակում է շրջվեցին դեպի Աստված։ Մինչև հիմա այսպես էինք ապրում, հիմա ո՞նց ենք ապրում։ Փրկությունը հավատքով է, հավատքը լսելուց է։ Խնդրում եմ ուշադիր լսեք, լսելը Աստծո խոսքից է։ Դուք այսօր Աստծո խոսք եք լսում, դուք ամեն կիրակի Աստծո խոսք եք լսում, դուք ամեն անգամ, որ Աստվածաշունչը բացում ու կարդում եք, Աստծո խոսք եք լսում։
Հենց լսեցիք այդ խոսքին հավատացիք, լսեք, Աստվածաշնչի ամեն մի էջում մեզանից ամեն մեկի համար դաս կա ու խրատ կա. Երբ որ դու Աստվածաշնչի մի գլուխը կարդացիր, ուզում ես իմանաս, հավատում ես թե չես հավատում, դարձի գալիս ես դրանից հետո, ինչ որ բան փոխվում ա քո մեջ դրանից հետո, եթե պատգամ լսեցիր կիրակի օրը ու քո մեջ այստեղից գնալուց ոչ մի որոշում չկայացրեցիր, ուրեմն պատգամը կամ Աստվածաշնչից չէր, կամ դու չես լսել, երկու տարբերակ, կամ Աստվածաշնչից չէր քարոզը, կամ դու չես լսել, ականջները տեստեղ էր, ձայնը գալիս էր, բայց սրտիդ մեջ ոչ մի բան չընկավ, որտեղ ենք, բայց ասում եմ, եթե դարձի կան, ես իրանց կբժշկեմ, փրկությունը հավատքով ա սիրելին էր, հավատքը երևում ա մեր գործերից, դրա համար ա վերնագիրը այսպես, հավատքով փրկություն և փրկված մարդու հավատքի կյանքը, հավատքով ընդունում ենք փրկություն, բայց դրանով չի վերջանում, դրանով նոր սկսում է հավատքի կյանքը, և մենք պիտի քայլենք հավատքի կյանքով, Ռոմեացի 3:28-ն ասում է, որ մարդը հավատքով է արդարանում առանց գործերի, 5:2-ը Ռոմեացիս, հավատքով ենք մտնում շնորհքի մեջ, Եփեսացիս 3:17, ինչ հրաշալի է, հավատքով է, որ Քրիստոս բնակվում է մեր սրտերում, Քրիստոս պիտի բնակվի իմ և քո սրտի մեջ, և եթե կա հավատք, ինք է ստեղ բնակվում, հավատք ինչ ա նշանակում, հավատք նշանակում ա լսեցինք և հնազանդվեցինք, լսեցինք, ոչ թե մեզ ստիպեցինք, որ հնազանդվենք, այլ լսեցինք ու հասկացանք, ով ա խոսում, հավատացինք, որ Քրիստոսն ա խոսում, ես ձեզ մի բան ասեմ, եթե ինչ-որ մի հրաշքով հիմա Տերը որոշեր, որ այստեղ մարմնով երևար, և մատը դներ քո վրա ու ասեր, այն գաղտնի մեղքը, որ ոչ ոք չգիտի, կամ որ գիտես, դու գիտես, որ էտի սխալ ես անում, ու ինքը մատը այսպես ուղեր քո առաջ, ում ուղեմ, ասեր, լավ, ոչ մեկի չեմ ուղի, ինձ կուղը, մատը ուղեր բոլորի առաջ, ես քարոզիչին, ու ասեր, ես ինչ բանը, որ դու քարոզում ես, արդյոք դու անում ես, ու ասեր, սրանից հետո, ես ինչ բանը, բետ ես գիտեմ ինչա, սրանից հետո, ես ինչ բանը, անպայման պիտի անես, ամեն օր, և իմ ուզած կերպով, ինչ կանեի ես, ինչ կանեիր դու, ինչ կանեի ես և ինչ կանեիր դու, ինձ ասեց, ես իմ վրա օրինակ բերեցի, բայց այսպես մատ ու ուղեր, ասեր, քո հավատքի կյանքում այսա թերությունը, ու բոլորի մոտ ասեր, ես ինչ, ես ինչ ան, դու սրանից հետո, այս ինչ բանը, որ չես անում, պիտի անես, կամ այս ինչ բանը, որ անում ես, էլ պիտի չանես, գիտեք ինչ կանեինք, մենք ամեն ջանք կանեինք, որ ինչ թերություն ունենք, չունենք, այդ մեկը, որ ինքը խոսաց, այդ մեկը մեր կյանքում ուխենք, ճիշտ ա թե չէ, եսի գիտես ինչ կնշանակեր, կնշանակեր, որ մենք հավատացինք իրա, բայց գիտեք հրաշքը որտեղ ա, Հիսուսն ասում ա, երանի նրանց, որ չտեսան և հավատացին, երանի նրանց, որ էստեղ Աստվածաշնչից կարդացած խոսքը ընդունում են որպես Քրիստոսի շուրթերից դուրս եկած խոսք,
Եվ պետք չի որ հայտնվի ու մատը ուղի։ Ես հավատում եմ որ կարող է այդպիսի ժամանակ էլ գա։ Բայց Երանի թե երկնքից նայի Տերը եւ ուրախանա ասի իմ զավակները չեն տեսել ու հավատում են։ Այստեղից դուրս եկած ամեն խոսքը հավատքը որտեղից էր։ Աստծո խոսքից։ Նայեք ինչ պատիվ է։ Ինչ պատիվ Տիրոջը, որ մենք Աստվածաշունչը ընդունում ենք որպես իր շուրթերից դուրս եկած խոսք։ Պարտադիր չի ինքը կանգնի այստեղ ու շուրթերով ասի։ Մենք հավատում ենք, որ Աստվածաշունչը իր շուրթերից դուրս եկած խոսք է։ Սա պատիվ է Տիրոջը։ Եթե դա պատիվ է Տիրոջը, ապա հակառակը անարգանք է Տիրոջը։ Եթե այստեղից կարդացած խոսքը մենք ընդունում ենք, հա դեր այսօր էլ Վատքարոս չէր, լավ էր, հետաքրքիր էր, բայց դարձի չենք գալիս, որ ինքը մեզ բժշկի։ Չենք ասում, այսօրվանից էլ սա չենք անելու, կամ այսօրվանից, որ սա չենք անում, դու ուզում ես, որ անենք Տեր, սա ես իմ կյանքում կանոնավոր եմ դարձնելու։ Մենք հավատում ենք, որ Աստվածաշունչը Աստծո խոսքա, թե ոչ։ Սա է հավատքի կյանքը։ Հավատքով է փրկությունը և ոչ թե գործերից։ Բայց հավատացյալը, փրկված մարդը պիտի հավատքի կյանք ապրի։ Հավատքով է, որ Քրիստոսը բնակվում է մեր սրտերում։ Եթե մենք թողենք, որ խոսքը մտնի մեր սիրտը, խոսքը հենց Քրիստոսն է և կբնակվի մեր սրտերում։ Հակոբոս 2:5-ում գրված Աստված այս աշխարհի աղքատներին է ընտրում, որոնք հարուստ են հավատքով։ Աստված ընտրում է հավատքով հարուստ մարդկանց։ Գաղատացիս 3:26-ում գրված է. Աստծո որդին եք Հիսուս Քրիստոսի հավատքով։ Հավատքն է, որ մեզ դարձնում է Աստծո որդիներ։ Գաղատացիս 2:20-ը. Աստծո որդու հավատքով եմ կենթանի։ Եթե կենթանի ենք, Աստծո որդու հավատքով ենք կենթանի, եւ այս կենթանությունը չի նշանակում մարմնավոր կենթանություն, որովհետև շատ մարմնավոր կենթանը ողջ մարդկանց, ովքեր որ ապրում են, Հիսուսը ասում էր մեռած են։ Հիշում եք, ասում էր թող մեռելները թաղեն իրենց մեռելին։ Մեռելները ոնց կարան մեռելին թաղեն։ Կենթանի մարդկանց էր ասում մեռած։ Բայց հավատքով է, որ մենք կենթանանում ենք, եթե հավատք կա մեր սրտի մեջ, մենք կենթանի ենք Աստծո համար, մենք ողջ ենք, ապրում ենք Աստծո համար։ Եթե մեր սրտում հավատք չկա, մենք մեռած ենք Աստծո համար։ Հավատքը ամենակարևոր բաներից մեկն է, եթե ոչ ամենակարևորը։ Հավատք ունենք։ Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, կարող ես ասել ամեն։ Իսկ որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա։ Հովանես 3:36-ը. Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, հրաշալի է։ Սա այն մասն է, ինչ որ աչք չի տեսել, ականջ չի լսել, մարդու սիրտը չի պատկերացնում, չի կարող պատկերացնել, նա այս ամենը Աստված պատրաստեց իրեն սիրողների համար, հավատացի քեզ Տեր։ Բայց շարունակություն ասում է, բայց հակառակն էլ կա, որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի։ Եվ Աստծո բարկությունն ա մնում նրա վրա։ Եվ այս բարերն էլ այնքան հասարակ են դարձել, Աստծո բարկություն։ Դուք գիտեք ինչ ա նշանակում Աստծո բարկություն։ Ինքը ահավոր մի բան է։ Ես չեմ ասում, հենց Աստվածաշունչն ա ասում, ասում ա սարսափելի բան է։ Կենթանի Աստծո ձեռքն ընկնելը սարսափելի բան է, եթե Աստված բարկացած է մեկի վրա։ Երբ Աստված բարկանում, կարդամ մի հատ էլ. Որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա։
Havatal hakanişe çehnazandvel. Bu tür direkt talber baner en çe. Çehnazandvel u hakanişe hnazandvel ne havatalun nel anhavatu anhavatutyunu. Բայց Աստված մեզ բան է ուզում սովորացնել. Հավատալ նույննա թե հնազանդվել։ Դրա համար էի օրինակ ասում, եթե մարմնով հայտնվի, ասի կհավատաս և կգնաս տուն ու կանես, ճիշտ է, որովհետև հավատացիր, կհնազանդվես։ Իսկ եթե լսեցինք խոսքը, բայց չհնազանդվեցինք, ուրեմն չհավատացինք։ Գիտեք, կա մի հատ կործանարար քարոզություն մեր օրերում, որ կոչվում է «Դե ոչինչ»։ «Դե ոչինչ»։ Այդ ինչ բանն էլ չես անում, «Դե ոչինչ»։ Ո՞վ կա, որ կատարյալ է։ «Դե ոչինչ»։ Այս «Դե ոչինչը» ուրիշ ավետարան է։ Իմ ավետարանում չկա գրած «Դե ոչինչ»։ Մի երկու բան էլ կարա թերություն լինի։ Տես բան գրած չի, լուրջ եմ ասում, ման եմ մեկ էլ։ Գրած է կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրը։ Սուրբ եղեք, ձեզ կանչող սուրբի պես։ Այսպիսի բաներ կարդացել եմ, բայց դե ոչինչ չեմ կարդացել։ Չեմ կարդացել այդ ով ավոր մեղք չի գործում։ Գրված է, որ արդար չկա, մեկն էլ չկա։ Բայց գրված չի դե ոչինչ։ Արդար չկա, բայց կա արդարացնող։ Գրած է իմ ժողովուրդ կկոչվեն բոլոր նրանք, ովքեր որ հանցանքից հեռանում են։ Սա գրված է։ Ովքեր որ ինձ հավատացին և հնազանդվեցին իմ խոսքերին։ Սա գրված է։ Իսկ անհնազանդները կպատժվեն և Աստծո բարկությունը կլինի նրանց վրա, սա գրված է։ Գրված է նաև, որ շատ ուզենանք հնազանդվել ու չլինի, նա կների։ Չստացվի մեր մոտ, բայց մենք շատ ուզենանք, նա կների, սա գրված է։ Եթե մեր հանցանքները խոստովանենք ու ապաշխարենք և հետ դառնանք դրանից, թողնենք դրանց, ինչ էլ գործած լինենք, նա կների մեզ, սա գրած է։ Բայց դե ոչինչ գրած չի։ Սա ուրիշ ավետարանը, երբ որ կկանգնեն ու կքարոզեն, անհնար է սրբությամբ ապրել։ Իմացեք, սա կեղծ, սուտ, մոլորեսնող ավետարանը, որովհետև Աստվածաշնչում գրված է, առանց սրբության, գրած է հետևեք սրբության, առանց որի ոչ ոք Աստծուն չի տեսնի։ Սա է գրված իմ Աստվածաշնչի մեջ։ Իսկ ուրիշ ավետարանների համար Պողոսը շատ լավ էր ասում։ Ասում էր, եթե ես կամ երկնքից մի հրեշտակ, Գաղատացիս մեկի մեծից 9 հատվածում, գա ու ուրիշ ավետարան քարոզի, բացի այն, ինչ որ ես քարոզեցի, հիմա ձեզ քարոզում եմ, թող նզովված լինի։ Հավատում ես Աստծո որդուն, նշանակում է հավատում ես իր խոսքերին։ Եթե հավատում ես իր խոսքերին, նշանակում է պիտի հնազանդ լինես նրա պատվիրաններին։ Փրկությունը հավատքով է։ Հավատացի և փրկվեցի։ Հրոմեացիս 10-րդ գլխում 8-ից 13 խոսքերը հիշում եք։ Եկեք կարդանք։ Հրոմեացիս 10-րդ գլուխ 8-ից 13 խոսքերը։ Բայց գիրքն ինչ է ասում, մոտիկ է այն խոսքը, մոտիկ է քեզ խոսքը, քո բերանում և քո սրտում է, այսինքն հավատքի խոսքը, որ մենք քարոզում ենք։ Լսեք, այդ խոսքը հեռու տեղերում չի, քո բերանումը և քո սրտումը, որովհետև եթե բերանովդ Հիսուսին տեր դավանես և սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, կապրես։ Քանզի սրտով հավատում են արդարանալու համար, բերանով դավանում են փրկվելու համար, որտեղ գիրքն ասում է, ամեն ով, որ հավատա նրան, չի ամաչի։
ամեն ով որ հավատա նրան չի ամաչի, որովհետև խտրություն չկա հրեայի եւ հույնի մեջ, որովհետև նույն Տերը ամենքի Տերն է։ Առատ ամենի համար որ կանչում են նրան, վասնզի ամեն ով որ Տիրոջ աննը կանչի, կապրի։ Փրկություն կգա բոլոր հավատացողների վրա։ Բայց հենց հավատքով ստացանք փրկությունը, շարունակություն կա սրան։ Առաջին Պետրոս առաջին գլուխ 5-րդ խոսք։ Եկեք թույլ տանք այս խոսքը խոսա մեզ հետ։ Թույլ կտաս այս խոսքը քեզ հետ խոսա։ Առաջին Պետրոս առաջին գլուխ 5-րդ խոսք։ Չորթից կարդամ։ Դեպի այն անեղծ եւ անարատ եւ անթարամ ժառանգությունը, որ երկնքում պահված է ձեզ համար, որ Աստծո զորությամբ պահպանվում եք հավատքով դեպի պատրաստված փրկությունը, որ հայտնվելու է հետին ժամանակում։ Աստծո զորությամբ պահպանվում եք հավատքով դեպի փրկությունը։ Այս խոսքը վերաբերվում է հավատացյալներին։ Հավատացյալներ, փրկված ենք, բայց մենք պիտի պահենք այդ փրկությունը, մենք պիտի պահպանվենք Աստծո զորությունով այն փրկության համար, որ վերջում է լինելու։ Ինչ օգուտ, եթե դու մրցավազքը վազես շատ լավ ու վերջին չհասնես, ով քեզ պարգև կտա։ Դրա համար հավատքով փրկություն ընդունելուց հետո մենք պիտի ապրենք հավատքի կյանք։ Հավատք հավասար է հնազանդություն։ Սիրելիներ, հավատք հավասար է հնազանդություն։ Չկա հնազանդություն Աստծո խոսքին, չկա հավատք։ Չեմ ուզում խափել։ Ես գիտեմ, այսօր հովիվս եկեղեցում շատ լուրջ բաներ էր խոսում ու մի բան կպավ ինձ, ասեց, այն մարդը, ով կանգնում է Աստծո խոսք քարոզելու, առաջին հերթին ինքը պիտի համոզված լինի, որ ինքը համապատասխանում է այն սկզբունքներին, որը որ քարոզում է։ Շատ վտանգավոր բան է քարոզիչ լինելը։ Շատ։ Գիտեք, որ գրված է, կրկնակի է պահանջվելու մեզանից։ Գիտեք, կրկնակի ապահանջվել եւ շատ լուրջ բան կա այստեղ։ Եվ ես, որ կանգնեմ Աստծո առաջ, ոչ միայն իմ ապրած կյանքի համար եմ պատասխան տալու, այլ իմ քարոզության համար եմ պատասխան տալու։ Եթե ես մի բան ստեղից ծռեցի, պատկերացրեք, այդ ոնց էր կոչվում այն սխալ քարոզությունը, դե ոչինչ, չէ՞։ Պատկերացրեք, դե ոչինչ քարոզեմ ես ձեզ։ Մեկը գալիս է, ասում է, այսինչ մեղքի մեջ եմ, ասում, դե ոչինչ, հիմա ով մեղք չի գործում որ։ Դե ոչինչ։ Հենց դե ոչինչ քարոզեցի, ինչ էլ դև բառը կա դրա մեջ։ Հենց դե ոչինչ քարոզեցի, գնալու եմ կանգնեմ իմ տիրոջ առաջ, ասի, բայց ես տես բան ասել էի, որ դու քարոզեցիր։ Ես տես բան ասել էի, քո պատճառով քանի հոգի դժոխ գնաց, որովհետև դե ոչինչով ապրեց, ոչ թե հավատքով։ Հասկանում եք, շատ լուրջ բան, ավելի լավ է ես ուղիղ քարոզեմ ձեզ, այն ինչ որ Աստվածաշունչն ասում։ Հավատքով փրկություն ընդունելուց հետո դուք պիտի սահման գծեք ձեր կյանքում։ Այս սահմանների մասին կանդրադառնանք։ Սահմանների մասին ես հատուկ խոսելու եմ, մենք Ղևտացիների գրքի ուսումնասիրությունը շարունակելու ենք եւ Աստված մի հրաշալի տեղ է հասցրել դա։ Մաքրության եւ անմաքրության հարցերն ենք մենք նայելու։ Սահման պիտի գծեք, սահման։ Սա աշխարհի սահմանն է։ Ամեն մի հավատացյալ, լսեք ինձ, փրկությունը հավատքով ընդունելուց հետո իր կյանքում պիտի սահման գծի։ Ասի, Տեր, սրանից այն կողմ աշխարհն է, ես չեմ անցնելու այնտեղ։ Իմ խոսալու մեջ շատ եմ ցավում, որ շատ հավատացյալներ
հավատքով փրկությունը ընդունելուց հետո իրենց ժարգոնով խոսակցականը չեն փոխում, էլի աշխարհի նման են խոսում։ Պիտի սահման գծես, ասես, «Էստեղից այն կողմ իմ լեզուն չի անցնելու»։ Ժարգոնը մի կողմ հլը։ Չար բարերը, որ օգտագործում է աշխարը, ես չեմ օգտագործելու։ Սահման պիտի գծես քո հակնվածքի առումով։ Սահման պիտի գծես քո նայածի առումով։ Սահման պիտի գծես քո աշխատած գումարի առումով, ոչ թե չափի, այլ կերպի, ինչ կերպով է իր առաջ գումար աշխատում, հիմա ինչ կերպով ես աշխատում։ Սահման պիտի գծվի, որ հստակ երևա աշխարը և հավատքի կյանքը։ Հավատքով փրկություն ստանալուց հետո դու պիտի փրկված մարդ հավատքի կյանք ապրես։ Այսօր եկեղեցին լղոզվել է աշխարհի հետ։ Այսօր չի երևում տարբերությունը։ Ոնց աշխարհն է դժգոհ այս երկրից, նենց էլ հավատացյալներն են դժգոհ։ Ոնց աշխարհն է իշխանությունների դեմ խոսում, ես գիտեմ, ովքեր են մեր իշխանությունները և ինչ անիրավություններ են կատարվում այս երկրում։ Ես գիտեմ, բայց իմ աստվածաշունչը ասում է, մի հայհոյիր քո իշխանին, վատը մի խոսա իր հանդեպ, այլ քո պարտականությունն է իր համար աղոթք անես։ Որտեղ է սահմանը, իսկ իշխանությունները գիտեք ովքեր են։ Մենակ պրեզիդենտը չի իշխանությունները։ Լասը ովքեր են իշխանությունները։ Իշխանություններն են պրեզիդենտը, ազգային ժողովը, կառավարությունը, ոստիկանությունը, որ իշխանություն ունի, հարկայինը, որ իշխանություն ունի։ Իշխանություններ են սրանք։ Հոգևոր իշխանությունը։ Նայեք, մենք պիտի սահման գծենք, մենք սահմանն ենք կորցրել։ Աթե ինչ է նշանակում հավատքով փրկվածի, հավատացյալի հավատքի կյանքը։ Որտեղ է քո սահմանը։ Եթե դու շատ նեղն ես ընկնում, մի փոքր մախինացիա ես անում, մի փոքր բան ես անում, ասում ես, ոչինչ, մի քիչ կխափենք, հետո լավ կլինի, կդզենք սա։ Ոչ, սիրելիներ, լծվում է աշխարհը ներս։ Եվ որ աշխարհը լծվում է, վերևից ձայն է հնչում։ Ասում է, իմ խոսքին հավատացող կա, թե չկա։ Եվ որ դու մի քիչ անիրավություն ես անում, որովհետև շատ նեղն ես, որովհետև քեզ շատ է պետք այդ գումարը։ Եթե դու մի քիչ անիրավություն ես անում, որովհետև այն մարդը շատ է քեզ վնաս տալիս, քո մասին շատ է բամբասում, ու դու էլ ուզում ես մի քիչ իրան վնաստաս, մի քիչ, շատ չէ, իրա տվածի չափ չէ, այլ մի քիչ, ուղղակի որ ինքը իրա տեղը իմանա։ Մենք մտնում ենք աշխարհի մեջ, աշխարհը մտնում է մեր մեջ, և Աստված ասում է, ով աշխարհը սիրեց, իր անձը, ասում է, Աստված նրան թշնամ իրադարում։ Ինչ գին կտա մարդը, որ իր անձը փրկի։ Հիսուս է այդ գինը վճարել։ Մեզ մնում է միայն հավատալ։ Հավատալ ոչ միայն փրկությունը ստանալու համար, հավատալ աստվածահաճոյ կյանք ապրելու համար։ Եվ մի համար հիշեցի այսօրվա Երևանի քարոզից, Հակոբոս 1:27-ը. Սուրբ և անարատ կրոնասիրությունը Աստծո և հոր առաջին սա է։ Ուզում եք իմանաք Աստված ինչ ա ուզում ձեզանից, լավ, որն է հավատքի կյանքը, ուզում եք իմանալ, այնքան պարզ ա, երկու բան ա գրած էստեղ, երկու բան, առաջինը, որբերին և այրիներին այցելել նրանց նեղության մեջ, առաջինը, դու մարդ Աստծո քթի մեկին, ով շատ նեղ վիճակում ա, այսօր դու ունես կես մատնակաշ, քո կես մատնակաշի կեսը տուր իրան, որ սովաշ չմնա, Աստծու առաջ
Սա մեծագույն, մեծագույն հավատք։ Ով երկուսը ունի, թող մեկը տա նրան, ով չունի։ Եթե մենք այս խոսքը վերցնենք ու սկսենք ապրել, սա մեծագույն հավատք է, բայց ստեղ վերջանում է արդյոք ոչ։ Երկրորդը, եւ իր անձը աշխարից անարատ պահել, գիծը գծել, ասել սա աշխարն է, սա հավատքն է։ Աշխարը սենց է վերաբերվում իր ամուսնուն, ես սենց չեմ վերաբերվելու։ Աշխարը սենց է վերաբերվում իր կնոջը, ես սենց չեմ վերաբերվելու։ Աշխարը սենց է վերաբերվում իր անիծողին, ես սենց չեմ վերաբերվելու։ Աշխարը սենց է վերաբերվում հարստահարողին, ես սենց չեմ վերաբերվելու։ Աշխարը սենց է փող աշխատում, աշխարը քաշում է իրան, քաշում է, ներել չգիտի աշխարը, ես գիծ եմ գծել, որովհետև հավատացի Քրիստոսին։ Հիսուսը ասեց՝ գիծ գծեք, եթե դուք հավատացյալ եք, գիծ գծեք, այդ գծից են գող, մի անցեք։ Հավատք նշանակում է հնազանդություն։ Փիլիպեցիս 2-ի 12-ը։ Ուրեմն իմ սիրելիներ, ինչպես ամեն ժամանակ հնազանդվեցիք, ոչ միայն իմ ներկայությունում, այլ հիմա էլ ավելի իմ բացակայությունում, ահով և դողով գործեք ձեր անձերի փրկությունը։ Պողոս ասում է, երբ որ ես, այդ օրինակն է, մարմնով ներկա էի, դուք հնազանդ էիք, բայց հիմա, որ ես ձեր մեջ մարմնով ներկա չեմ, առավել ևս այդ ժամանակ հնազանդվեք և ահով ու դողով գործեք ձեր անձերի փրկությունը։ Ես ուզում եմ այս խոսքը լսես ու հավատաս, ասես, ես դողալու եմ իմ փրկության վրա, ոչ թե վախենալու եմ, մի վախեցեք, այլ ձեր ներսը, այսինքն վախեցեք, եթե Աստծուց երկյուղ չլինի, շատ դժվար կլինի, եթե քո ներսը ուզում ա խոսքին հնազանդ լինի, վախենալու բան չունես, չստացվի էլ քո մոտ, վախենալու բան չունես, եթե սիրտը տիրոք ուզում ա, ու դու կարաս ասես, Տեր Աստված, տես, որ ես ջանք եմ անում, սուրբ կյանք ապրեմ, իմ մոտ չի ստացվում, օգնիր ինձ, վախենալու ոչ մի բան չունես, բայց եթե ներսը չի ուզում, վախեցի, սուք արա, ծոմպայի, ասա ներսես չի ուզում սուրբ կյանք ապրեմ, ես ինչ ա կատարվել, կործանվում եմ։ Դրա համար ասում, ահով ու դողով գործեք ձեր անձերի փրկությունը և հնազանդվեք ամեն ժամանակ, ինչպես որ իմ ներկայության ժամանակ, առավել ևս իմ բացակայության ժամանակ, որովհետև հնազանդությունը հավասար է հավատք։ Ռուբի եղբայրը, այդ որ կործանվող նավի օրինակը բերում էր այդ գրառման մեջ, ասում էր, կործանվող նավի վրա խելամիտ մարդու ամենակարևոր գործը պիտի լինի փրկության մասին մտածելը։ Շարունակության մեջ գրած էր, հավատացյալները պիտի հասկանան, որ փրկությունը իրենց գրպանում դրած չի։ Փրկությունը մի բան չի, որտեղ ունենք էլի, ուրիշ բան ենք հիմա, հիմա ավտո ենք ուզում, փրկությունը ունենք, տենց չի։ Փրկությունը պիտի դողանք մենք, ինքը ամեն վարկյան կարա մեր ձեռքից գնա, եթե մենք մեր զգոնությունը կորցնենք, կա թեշնամի, որ ուզում ա գայթակղի, որ խոսում ա մեր ականջին, ասում ա հալավ պարտադիր չի, ես ինչ բանը անես, պարտադիր չի, ես քան հնազանդվես, հլը եկեղեցում ով ա քո չափ հնազանդվում, հլը թող գան հասնեն քեզ, ինչ ասես խոսում ա, միայն ես վարդապետությունը, դե ոչինչ, ես էլ արա ոչինչ, քո հանդեպ այդքան անում են, դու էլ արա ոչինչ, Տերը կների, խափում ա ժողովուրդ, Տերը ներում ա ապաշխարողին, Տերը դե ոչինչը չի ներում։ Հավատացեք, ես շատ ուղիղ պիտի ասեմ, եթե դու գրված ա խոստովանես քո հանցանքը, հեռանաս հանցանքից, նա ներում ա, եթե դու ծածկես հանցանքը, եթե դու արդարացնես քո հանցանքը, ոնց որ սավուխ թագավորը արեց, հիշում եք,
Սավուխ թագավորը մեղք գործեց, երբ որ Աստված իր մարգարեի միջոցով հանդիմանեց նրան, Սավուխը ասեց, ես ստիպված եղա դա անել, որովհետև սա, սա ու սա, ժողովուրդներ վրես գալիս, դու էիր ուշանում, նենց վիճակ էր, որ ես չէի կարող մեղք չգործեի, ոչ թե ընկավ ու ասեց, մեղավոր եմ, ոնց որ Դավիթ արեց, ասեց, մեղավոր եմ, պատժի արժանի եմ, ապաշխարում եմ, այլևս չեմ անի, այլ Ադամի ու Եվայի պես, կանգնեց ու ասեց, Ադամը հիշում եք ինչ ասեց, ասեց, «Այն կինը, որ դու ինձ տվեցիր, էդ ինձ համոզեց, չասեց մեղավոր եմ, պատժի արժանի եմ»։ Աստված էլ իր ողորմությամբ, չգիտեմ ինչ կասեր, բայց ինձ թվում է Տերը ապաշխարողին ներում է, բայց արդարացնողին իր մեղքը, դե ոչինչ ասողին, դե լավ էսի մեծ բան չի ասողին, հիշեք, ներում չկա, երբեք չասեք այդ բառերը։ Հենց տեսակ մեղք, ուրեմն պիտի լինի ապաշխարություն։ Տեսնեմ ինչքան ժամանակ ունենք, քիչ։ Կողոսացիներ 3:17 Եվ ամեն ինչ որ էլ անեք, խոսքով կամ գործով, ամենը Տեր Հիսուսի անունով արեք, գոհություն տալով Աստծուն և Հորը նրա ձեռքով։ Ես մի անգամ շուտ, երևի մի 3 տարի առաջ կամ 4 տարի առաջ նոր էինք մեր պաշտամունքները սկսել, Հովիկեն տանը տնային խմբակ էինք անում, ես սրա մասին խոսել եմ։ Այն ժամանակ շատերը դեռ չէինք ճանաչում իրար։ Հիմա ուզում եմ սա կրկնել, ուզում եք իմանաք ձեր արածը կամ ասածը հավատքից է, թե անհավատությունից, հնազանդություն Աստծուն, թե անհնազանդություն, փորձեք Հիսուսի անունով բարակապակցությունը դնեք այդ նախադասությունից առաջ, հա, ասենք, հարևանը եկել է քո վրա գրիվ, ու դու գնում ես իր վրա գրիվ, ու դնում ես Հիսուսի անունով, ասում ես, ես Հիսուսի անունով գնում եմ հարևանիս հետ կռիվ անելու, չի սազում, չի սազում, ասենք մեկ ուրիշ բան, մի քիչ պիտի պետությանը խափես, ինչ-որ մի փաստաթուղթ պիտի կեղծես, ու ասում ես, քանի որ շատ նեղն եմ, ես Հիսուսի անունով ես փաստաթուղթը կեղծում եմ, չի սազում, հենց դնում ես Հիսուսի անուն, ինքը քեզ արդեն ասում ա, սազում ա, թե չի սազում իրար հետ, չի բրնում, չի ձուլվում իրար հետ, բայց հիմա լսեք ուրիշ բան ասեմ, մեկը քեզ շատ մեծ վատություն ա արել, ու դու ասում ես, ես Հիսուսի անունով ներում եմ, սազում ա, ես շատ գործեր ունեմ, բայց Հիսուսի անունով թողելու եմ ամեն ինչ, ու գնամ տիրոջ տուն իրան պաշտելու։ Լսեք, որտեղ կա անձը ուրանալ, որտեղ տուժողը քո եսն ա, այնտեղ Հիսուսի անունն է սազում։ Հիսուսի անունով գնալու եմ, ես ինչ աղքատին օգնեմ, Հիսուսի անունով են սովածին հաց եմ տալու, Հիսուսի անունով ներելու եմ, Հիսուսի անունով իմ բերանը սուրբ եմ անելու, Հիսուսի անունով իմ կյանքում աղոթքի հատուկ ժամանակ եմ տրամադրելու, Հիսուսի անունով Աստվածաշունչ եմ կարդալու, չէ, Հիսուսի անունով Աստվածաշունչս դնում եմ մի կողմ, գնամ հիմա Հիսուսի անունով ֆիլմ նայեմ, չի սազում։ Աստված մեզ ասում է այստեղ, Կողոսացիս 3:17-ը, մի հատ էլ կարդամ, և ամեն ինչ որ կանեք խոսքով կամ գործով, ամենը Տեր Հիսուսի անունով արեք, գոհություն տալով Աստծուն և Հորը նրա ձեռքով։ Սահմանը գծվեց, ընդեղ աշխարհն է, ինչ որ Հիսուսի անուն բարակապակցությունը չի սազում, դա աշխարհն է, ինչը որ սազում է, ձուլվում է, սա հավատքի կյանքն է, հավատք պիտի լինի ընտանիքում,
Հավատք պիտի լինի աշխատավայրում, հավատք պիտի լինի եկեղեցում։ Ֆիլիպեցի 4:5-ն ասում է, թող ձեր հեզությունը հայտնի լինի ամեն մարդկանց, Տերը մոտ է։ Լսեք, այս վերջի բառերը հենց այնպես գրված չէր։ Թող ձեր հեզությունը հայտնի լինի ամեն մարդկանց, Տերը մոտ է։ Հավատքի կյանք ապրեք, Տերը մոտ է։ Տերը շուտով կգա, հավատքի կյանք ապրեք։ Հիսուսի անունով արեք, ինչ որ կանեք, Հիսուսի անունով խոսեք, ինչ որ կխոսեք։ Հակոբոս 4:6-ն ասում է, Աստված խոնարհներին շնոր է տալիս։ Շատ սխալներ ունենք, որ եթե Աստծո շնորհքը չգործի, մենք կորած ենք։ Բայց ում համար է այս շնորհքը? Խոնարհների համար։ Ռոմեացիների 12:2-ն ասում է, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով։ Այս աշխարհի կերպարանքը ընդունածների համար Պողոսը գրում է Գաղատացի 4:19-ում. Կրկին ծնում եմ ձեզ ցավով, մինչև որ Քրիստոսը կերպարանվի ձեզանում։ Եթե կա սխալ ու հանցանք, պիտի այսօր հասկանանք, որ ինքը մատը ուղղեց։ Ես չգիտեմ, ում սրտի հետ ինչ խոսած այսօր Տերը, բայց ինքը մատը ուղղեց, ասեց, այդպես շարունակես, կկործանվես։ Քանի ժամանակ կա, պիտի ապաշխարենք։ Հավատացիր իմ խոսքին և փրկվեցիր, հիմա փրկված մարդ, դու պիտի հավատքի կյանք ապրես։ Էդի այն կյանքը չի, որ մինչև հիմա ապրել ես, պիտի նոր ու թարմ հավատքի կյանք ապրես։ Պիտի թույլ տաս, որ Աստված խոսի ու հանդիմանի, պիտի ամեն օր փոխվես, ամեն շաբաթ դու պիտի նոր որոշում կայացնես։ Հավատա խոսքին, որ կարողանաս հավատքի կյանք ապրել և հասնել այն փրկությանը, որ պահված է քեզ համար։ Հիշում եք խորտակվող նավը, ինչը պիտի լինի մեր այս աշխարհի վերջում, ինչը պիտի լինի մեր ամենամեծ անհանգստությունը, փրկությունը։ Ահով և դողով գործեք ձեր անձերի փրկությունը։ Հանկարծ մի բան չանեմ Տեր, որ անհավատությունից է։ Հանկարծ աշխարհի սահմանը, այդ իմ պատնեշը, պարիսպը չքանդեմ, որ աշխարհը լցվի իմ մեջ։ Եթե ես ինչ ֆիլմը, լավ ֆիլմը, կեսից դառնում է պիղծ, ինչքան էլ հետաքրքիր լինի, ներսից մեկը ասի, նայի տես ոնց ա վերջանում, պիտի վերցնես ու անջատես, որ աշխարհը չլցվի քո ներսը։ Ինչ շահել առաջարկի անիրավը, որ ասի, եսի սենց արա, մի քիչ ոչ ոք չի իմանա, մի քիչ անիրավություն արա ու դու փող կվաստակես, պիտի ասես սոված կմնամ, բայց չեմ վաստակի անիրավությունով։ Ինչ էլ որ անեն, ես պիտի հեզությունը ընտրեմ, ինչ էլ որ անեն, ես պիտի հեզությունը ընտրեմ։ Եվ ներել ընտրեմ, եւ մերժեմ ամբարտավանությունը, այլ ընտրեմ խոնարհությունը, որովհետեւ Աստված խոնարհներին շնորհքա տալիս։ Կամ Աստված մեր կողմից է, կամ Աստված մեր դեմը։ Եթե մենք հավատք ունենք, հավատքը հավասար էր հնազանդության։ Այսօր ինքը մատու ուղղեց, եւ դու բաներ լսեցիր։ Ինչպիսին կլինի քո որոշումը, դե ոչինչը, թե հավատքը։ Նավի վրա փրկության մասին են մտածում, մեր նավը այսօր խորտակվում է, բայց Տերը գալու է մեզ այս նավից վերցնելու է, Տերը կնիք է դնելու իրան հավատացողների ճակատին, և հրեշտակներին հրամայելու է, ում ճակատին, որ այս կնիքը եղավ, իրան չվնասեք։ Այդ կնիքը շատ գորալով չի, այդ կնիքը եկեղեցի գալով չի, սրանք եկեղեցի գալ լավ բան է, Աստվածաշունչ կարդալ լավ բան է, բայց այդ կնիքը դրվում է միայն Աստծո խոսքին հավատացողներին, միայն Հիսուս Քրիստոսին, որ խոսքն էր, որ մարմին հագավ և բնակվեց մեր մեջ, Աստծո որդուն հավատացողների ճակատին կնիք է դրվում։
եւ փրկությունը այս Սուրբ Հոգու կնիքը փրկության օրը երևալու է հավատքով ստացանք փրկությունը ամեն եկեք ապրենք փրկվածներով իսկական հավատքի կյանք ամեն եկեք կանգնենք աղոթքի Մեր Տեր, քո ողորմության կարիքում, խոսելը հեշտ է Տեր, ապրելը դժվար է, առանց քո հոգու, առանց քո առաջնորդության, առանց քո զորության, առանց քո եկեղեցու օգնության, Քույրերի ու եղբայրների միաբան ջանքերի անհնար է հավատքի կյանք ապրելը Տեր։ Եթե հնարավոր լիներ շատերը հավատքի կյանք ապրած կլինեին Տեր։ Անհնար է։ Եվ մենք այսօր մի աղաջանք ունենք քեզ։ Իմաստություն տուր մեզ Տեր։ Իմաստություն տուր որ քո հոգուն չտրտմեսնենք իմաստություն տուր որ գիծը գծենք ու աշխարհին չթողենք որ ներս գա մեր կյանքերի մեջ այլ մենք գնանք աշխարհի մեջ մեր լույսով եւ խավարը ցրենք Տեր եւ աղքատին ու սովածին օգնող լինենք իմ Տեր օրհնյալ Աստված շնորհակալ ենք